Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վաղը կկայանա Ժնևի միջազգային քննարկումների հերթական 53-րդ փուլը, իսկ մինչ այդ կողմերը կանցկացնեն տեխնիկական հանդիպում։ Օրակարգի հիմնական թեման կլինի ավանդաբար 6 կետից բաղկացած համաձայնագրի իրականացումը, ապօրինի սահմանազատումն ու օկուպացիոն տարածքում մարդասիրական ծանր իրավիճակը։ Վրացական կողմը մեկ անգամ ևս կբարձրացնի Զազա Գախելաձեի ու անօրինական կերպով կալանավորված Վրաստանի այլ քաղաքացիների ազատման հարցը։ Վրաստանի և հարավային Կովկասի տարածաշրջանը մեզ համար առաջնահերթ են, այս մասին լրագրողներին ասել է ԱՄՆ-ի պետքարտուղարի պաշտոնակատար Ֆիլիպ Ռիկերը։ Ինձ համար մեծ պատիվ է տեսնել իմ ընկերոջը, իմ գործընկերոջը Դավիթ Զալկալյանին։ Ես նրան փոխանցեցի պետքարտուղար Բլինկենի ողջույնը և իհարկե նախագահ Բայդենի ողջույնը։ Կարծում եմ, որ իմ այս տարածաշրջան շատ օգտակար էր, մեզ հաջողվեց հետևել վերջին զարգացումներին, ասել է Ֆիլիպ Ռիկերը։ Վրաստանի արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկալյանի խոսքով ամերիկացի գործընկերոջ հետ քննարկել են վերջին զարգացումները և միջազգային հանդիպումները։ Շարունակվում է գերակույն դատարանի դատավորների ընտրությունը, այսօր արդարադատության գերակույն խորհուրդը հարցաքննում է երկու թեկնածու, դրան զուգահեռ օրենսդիր մարմնում սկսվում է խորհրդարան ներկայացված ցուցակի քննարկումը, ընդդիմության պատգամավորները շարունակում են կոչ անել դադարեցնել գործընթացը։ Այսօր իրավաբանական հարցերի հանձնաժողովի նիստում կստեղծվի աշխատանքային խումբ։ Խումբը մինչև շաբաթվա վերջ վավերացնելու է գերակույն դատարանի դատավորի թեկնածուների փաստաթղթերի համապատասխանությունը օրենսդրության հետ։ Կառավարության թիմը գործընթացի թափանցիկության համար հրավիրում է հանրային պաշտպանին, իրավաբանական և ակադեմիական շրջանակների ներկայացուցիչներին, մինչդեռ ընդդիմությունը շարունակում է պահանջել դադարեցնել դատավորի ընտրության գործընթացը։ Ընտրական օրենսգրքում փոփոխությունները հաստատվեցին երրորդ ընթերցմամբ։ Օրենսդիր մարմինը կայացրեց որոշում արտահերթ նստաշրջանում։ Ընտրական բարեփոխումներին աջակցեց 86 օրենսդիր և դեմ եղավ 3-ը։ Նշենք, քվեարկությանը չմասնակցեցին լելո և ազգային շարժում կուսակցությունները։ Ընտրական բարեփոխումները հիմնովին կփոխեն ընտրական օրենսգիրքը։ Կփոխվի ընտրական հանձնաժողով կազմելու կանոնը, ընտրությունները կանցկացվեն էլեկտրոնային եղանակով և կարգելվի ընտրատեղամասի 100 մետր շարավիղով իրականացումը։ Փոփոխությունների փաթեթը վավերացնելու համար ապակայում կուղարկվի նախագահին։ Աղվանստանից սորքերի դուրս բերման գործը շարունակվում է ընթացքում, Վրաստանը լոգիստիկ աջակցություն է ցուցաբերում ՆԱՏՕ-ի երկրներին։ Ըստ այդմ Թբիլիսիի միջազգային օդանավակայանը որպես վայրեջքի հանգույց է գործում գերմանական օդային տրանսպորտի ստորաբաժանման համար։ Գերմանիայի դեսպանը և պաշտպանության ատաշեն ծանոթացել են ընթացիկ գործընթացին։ Դիվանագետների խոսքով Վրաստանի տարածքի աջակցության միջոցով դուրս բերման ընթացակարգը ավելի արդյունավետ է անցկացվում։ Կորոնավարակի ռեկորդային բարձր ցուցանիշ Վրաստանում նախորդ օրը արձանագրվել է 1194 նոր դեպք, մահացել 22-ը, ապաքինվել է 678-ը։ Ամենօրյա դրականության ցուցանիշը 4.2%-ական է, ընդհանուր առմամբ պատվաստվել է 257.974 քաղաքացի։ Վրաստանում զանգվածային պատվաստումները նախատեսվում են հուլիսի սկզբից, հայտարարել է մի ազգային իմունիզացիայի խորհրդի նախագահ։ Իվանե Չխայիձեն ասում է, որ այս ժամանակահատվածում Վրաստանը ակնկալում է միլիոնավոր Pfizer-ի դոզա և 500,000 դոզա Sinopharm տեղամիջոցից, ինչը թույլ կտա երկրին բնակչության զանգվածային պատվաստումներ իրականացնել հուլիսին, օգոստոսին և սեպտեմբերին։ Սեպտեմբերին գործընթաց սկսելու համար անհրաժեշտ է կազմակերպել հատուկ տարածքներ։ Սխեման արդեն կազմված է, ընտրվել է 5 վայր։ Իմունիզացման խորհրդի նախագահը խոսել է նաև AstraZeneca-ի հետաձգման մասին և հավելել, որ պատվաստանյութը, որի ներկրումը հետաձգվել է արտադրողի պատճառով, երկիր կներմուծվի հաջորդ ամսվա սկզբին։ Չեխիայի կառավարությունը Ռուսաստանից 25 միլիոն եվրոյի փոխհատուցում է պահանջում 2014 թվականին ռազմական պահեստում տեղի ունեցած պայթյունի հետ պատճառով։ Ռուսաստանի դեսպանը կանչվել է Չեխիայի արտաքին գործերի նախարարություն, որտեղ նրան հանձնվել է դիվանագիտական նոտա պայթյունի պատճառած վնասի փոխհատուցման պահանջով։ Ռուսական կողմը այն անվանում է սպառնալիք։
Թեա Ծուլուկյանին Փարիզում հանդիպել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր քարտուղարի հետ, զրույցը կենտրոնացել է օկուպացիոն տարածքում, Վրաստանի մշակութային ժառանգությունը պահպանելու անհրաժեշտությանը և շեշտել է Ռուսաստանի դաշնության պատասխանատվությունն այս տարածաշրջանում, ինչը Ստրասբուրգի դատարանը միանշանակ հաստատել է այս տարվա հունվարի 21-ին։ Մշակույթի նախարարը և ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր քարտուղարը խոսել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանո ներքով անցկացվող Թբիլիսիում ընթացող Թբիլիսի գրքի համաշխարհային մայրաքաղաք իրադարձությունների շնորհանդեսը։ Նախարարության տարածած տեղեկության համաձայն խոսվել է նաև գործակալության, գործունեության, ստեղծագործական ուղղության մասին։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք երեկոյան ժամը 6-ին։